Պետք է մենք դիտենք հետևյալը. Սփյուռքը հզոր ուժ է, բայց նաև Սփյուռքը պատրաստ ենթակառուցվածքներ է Հայաստանից արտագաղթելու համար։ Որովհետև բոլորը ունեն բարեկամներ, եւ եթե Հայաստանում անվտանգությունը ապահովված չի, եթե Հայաստանում մարդիկ վատ են ապրում, եթե մթնոլորտը զզվելի է, ապա ոչ թե պետք է սկսում ենք խոսալ հայրենադարձության մասին, այլ հայրենափախուստ, չգիտեմ նույնիսկ ոնց ձևակերպել, հայրենիքից դուրս գնալու մասին։ Եւ կարծում եմ բոլորի մտքում միայն մեկ բան է՝ դեպի Հայաստան։ Բայց սխալ քաղաքականություն վարելու դեպքում, կրկնում եմ, այդ հանգամանքը եւս կարող է աշխատել։ Եթե մենք ուզում ենք, որ լինի հայրենադարձություն, մենք պետք է Հայաստանում այնպիսի միջավայր ձևավորենք, որ Հայաստան գալը, մնալը, այստեղ ապրելը լինի հաճելի, հասկանալի, որ մարդիկ ձգտեն գալ այստեղ, վատ մթնոլորտ լինի այստեղ։ Հակառակը, Հայաստանից արտագաղթը դեպի այլ երկրներ ակտիվանալու է։ Եւ եթե Հայաստանի ղեկավարությունը այդքանը չի հասկանում, ուրեմն իրա տեղը չի, կամ հայկական ղեկավարություն չի, կամ ես չգիտեմ ինչ շահերով է առաջնորդվում։ Այնքան պարզ է այս ամենը։